Երկար ժամանակ պահանջվեց, մինչև գերմանացիների գիտակցության մեջ ճեղքում տեղի ունեցավ։ Հոլոքոստը պետք է ճանաչել։ Թուրքական մտածելակերպը փոխելու համար պետք է սկսել դպրոցից ու լրատվամիջոցներից, ասում է Էբերհարդ Ռաթչուվայթը։ Ցեղասպանության ճանաչումը ազգի համար բարդ հարց է։ Երկար տարիներ գերմանացիները ևս չէին կարողանում ըմբռնել, թե ինչու պետք է ճանաչեին Հոլոքոստը։ Մենք խոսում ենք տարբեր սերունդների մասին, բայց լրատվամիջոցները կարող են փոխել հասարակական կարծիքը։ Գերմանիան Թուրքիայի հետ համամեղավոր է հայոց ցեղասպանության համար, խոստովանում է գերմանացի գործիչը։ Ասում է, շատ ժողովուրդներ գերադասում են չխոսել այդ ոչրագործության մասին ու ավելացնում. Ամաչում են, որ Բունդեսթագը ոչ մի խոսք չի արտաբերում հայերի ցեղասպանության մասին։ Երբ խոսում ենք գերմանացի քաղաքական գործիչների հետ, նրանք խոստովանում են, որ հայերի դեմ կատարվածը ցեղասպանություն էր, բայց երբ միկրոֆոնը մոտեցնում են, լռում են։ Թուրքիան հզոր երկիր է, Գերմանիայի կառավարության դիրքորոշումը փորձում է մեղմել Ռաթչուվայթը, ազդում է թե տնտեսապես, թե Բունդեսթագում թուրք գործիչների լոբինգի միջոցով։ Գերմանիան ճանաչեց Հոլոքոստը, բայց նրա խոսքով չի կարող Թուրքիային կոչ անել ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Պատասխանը պարզ է, թող նախ Գերմանիան ճանաչի ու դատապարտի։ Եվրոպայից հայացք նետելով Ռաթչուվայթն արձանագրում է, քանի դեռ Թուրքիայում շարունակում են բանտ նետել ցեղասպանություն բառն արտասանողներին, ճանաչման մասին դժվար է խոսել, բայց պետք է լավատես լինել։ Աննա Բալյան, Նորայ Շարբաթյան, ժամը լրատվական։